Բարև Հայաստան, բարև Սփյուռք, ձեզ հետ է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Եթերում է Բարելույսի հերթական թողարկումը։ Այսօր կպատմենք կենդանիների պաշտպանության, եվրոպական առաջին ստորջրյա թանգարանի ու չինական ամանորի մասին։ Եվ այսպես տեղափոխվենք հարավային Աֆրիկա, ուր բնապահպանները հասանում են մի ավանդույթի մասին, ըստ որի մարդիկ սովորության համաձայն կրում են ընձեռուցի մորթի։ Այս ավանդույթի դեմ պայքարում են բնապահպանները։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Ընձառյուծի մորթին հարավային Աֆրիկայի Շեմբե եկեղեցու ավանդական հագուստն է։ Սակայն վերջին ժամանակներս իսկական ընձառյուծի մորթու փոխարեն շատ հավատացյալներ սկսել են կրել չինական արհեստական մորթի։ Այս միջոցները ձեռնարկվել են Պանտերա բնության պահպանության կազմակերպության կողմից, որը փորձում է կրճատել անհետացման վտանգի տակ գտնվող Աֆրիկայի ընձառյուծի որսը։ Իրական ընձառյուծի մորթին կարող է հարյուրավոր դոլարներ արժանալ, մինչդեռ դրանց արհեստական կրկնօրինակները հավատացյալներին են բաժանվում անվճար կամ չնչին վարձատրության դիմաց։ Պանտերա կազմակերպությունը Շեմբե եկեղեցու այցելուներին ավելի քան 14,000 ընձառյուծի արհեստական մորթի է նվիրել։ Այս վերջին արարողությանը ներկա 1,200 մարդկանց մոտ կեսը կրում էր արհեստական մորթի։ Կենդանիների պաշտպանության հետ կապված մեկ այլ խնդիր ծագել է Նայրոբի ազգային զբոսայգում, որտեղ վայրի կենդանիները ապրում են ազատության մեջ։ Բնապահպանները պայքարում են այստեղ նոր երկաթգծի կառուցման նախագծի դեմ, որը ըստ իրենց կվնասի զբոսայգու էկոհամակարգը։ Դրան հակադրվում են իշխանություններն ու ծրագրի ղեկավարությունը։ Ինչ փուլում է գտնվում այս պայքարը, կպատմենք մեր հաջորդ տեսանյութում։ Այս վայրի կենդանիները վայելում են իրենց ազատությունը Նայրոբիի ազգային արգելանոցում, որի մոտակայքում նոր երկաթուղի է կառուցվում։ Նայրոբին Մոմբասայի հետ միացնող այս երկաթուղին կխթանի զբոսաշրջությունը, առևտուրն ու տնտեսությունը։ Քրիստիան Օրիամբոն նոր երկաթգծի շինարարության գլխավոր ինժեներն է։ Նրա խոսքերով երկաթուղին անվնաս է աշխատելու և ծառայելու է դրական նպատակի։ Բնապահպան Աշվա Իշանուաթը գտնում է, որ Նայրոբիի ազգային զբոսայգին բազմազան կենդանական և բուսական աշխարհ ունի, և որ նոր երկաթուղու շինարարությունը իր բացասական ազդեցությունը կունենա էկոմիջավայրի վրա։ Դատարանի որոշմամբ երկաթուղու շինարարությունը ներկայումս դադարեցված է, սակայն Քենիայի նախագահը շահագրգռված է երկաթուղու կառուցմամբ։ Այժմ Աֆրիկյան մայրցամաքից տեղափոխվենք Եվրոպա։ Մեր հաջորդ տեսանյութը Եվրոպայում բացված առաջին ստորջրյա թանգարանի մասին է։ Վերջերս Իսպանիայում բացվել է Եվրոպայի առաջին ստորջրյա թանգարանը։ Բրիտանացի քանդակագործ Ջեյսոն Դեքարե Թեյլերի ավելի քան 200 արցաններ տեղադրվել են Ատլանտիկ օվկիանոսում 14 մետր խորության վրա։ Այս արցանները պատրաստվել են շրջակա միջավայրը չախտոտող նյութերից, որպեսզի այն չվնասի ստորջրյա կյանքին։ Իսկ մեր թողարկումը կեզրափակենք չինական ամանորի մասին տեսանյութով։ Դիտենք ինչպես է նշում ամանորը Հոնկոնգում։ Հունվարի 28-ին Հոնկոնգում կրկին տոնական տրամադրություն էր տիրում։ Հազարավոր այցելուներ ժամանել էին այստեղ մասնակցելու չինական ամանորի տոնական շքերթին։ Այցելուների մի մասը Իտալիայից, Գերմանիայից, ԱՄՆ-ից և աշխարհի այլ երկրներից էին։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարվա տոնական միջոցառումները այստեղ ավելի լայնամասշտաբ էին։ Կարմիր աքաղաղի տարին նշելուց բացի Հոնկոնգը նաև նշում էր Մեծ Բրիտանիայի գաղութատիրությունից ազատագրվելու 20-ամյակը։ Միջոցառումներին ներգրավված էին շուրջ 3000 կատարող ական արվեստի ներկայացուցիչներ, որոնցից մի քանիսը Միացյալ Նահանգների եւ այլ երկրներից ժամանած արվեստագետների հետ հանդես եկան համատեղ ժամանցային ծրագրով։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Եթերում էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Ձեզ հետ էր Արամ Ավետիսյանը։ Մաղթում ենք բարձր տրամադրություն, դրական լիցքեր և ուրախ օր։ Ցտեսություն, բարեկամներ։